Հայրս, մերդեմ ձեզ, հենց հիմա Կոռնիձորում ենք, մեր դիմացը ոստիկանները փակել են ու չեն թողում ընդհանրապես անցնենք, բոլորս էլ ծառայել ենք, անցել ենք, լավ գիտենք, խենք եք էստեղ, խնդրում եմ, մեզ մարդիկ են պետք, ովքեր որ կգան մեզ կօգնեն, մենք հենց հիմա ստեղ ենք, չգիտեմ ինչ կանենք մնալու, բայց եկել ենք մի բանի համար, որ այդ սնունդը հասցնենք այդ երեխեքին։ Նո սաղսը հավաքված ենք մի հատ գաղափարի շուրջ, եւ որ այս լայվով կոչ ենք անում բոլոր սունիկում գտնվող արցախցիներին, որ միանան մեզ, ոչ միայն սունիկում գտնվող արցախցիներին, ով ցանկանա թող միանա մեզ։ Մենք էլ ավելացնեմ, որ մեր տղեկին հանել են մեր դեմ ֆորմեկով, որ մենք պանչանը շողորտում են հասել ենք ստեղ, նայեք ինչ կան մարտով, մեր ճանապարհը փակում են, չեն թողում, գնանք այդ սնունդը անցնենք, ով հայ է, ով կրվել է, տղեք միացեք, մերնեմ ձեզ վախտնա, լստե նայեք, այս կան տղեն եկելա, որ այդ երեխեքին հաց հասցնի, ովքեր որ ամեն օր սովից մահանում են, ու խնդրեմ, նայեք, փոխանակ հելնեն մեր հետ միանան, զենքերը վեգալ են մեր հետ կան, մեր դեմ զենք են հանում ու զինված սպասում էին մեզ։ Շողուրդ նորից եմ ասում, այս հենց սաղովի եկել ենք մի բանի համար, որ բացենք, գնանք այդ սնունդը հասցնենք Արցախում գտնվողներին, ովքեր սովից ամեն օր մահանում են, միացեք մեզ։